Վարի եկերեք ռադիո շանթ փոզանոց, ես հելքի բագասություն ունիմ, քեղերս չաստերգոր, ես ռադիոն իբր փոզանոց, բացածեմ, ես գեյ եմ, դիգինս ալ փոզեմ։ Մեր բառունը սիգարետ ծխելու էլ ապ, ես էլ ամ սիգարետ ծխեմ, դարվեստը մեկ երեմ ես ադան չրի, Սի ալո էքսանը դուղու բես է ճանային։ Սի օպտրլայի, սա ներողություն շրոչս տիվը 6-6 է պասադենալավի, բիդի զանտի է ինք ուտիվը։ Կիցա որ ինքն է, հա ճանը ինչպես է սրսի, այսավ գներես այսինքն սխալմամ եթե ծանսուտ եղան է, անի գներես շրոչս միծարնեի տիվը դիելավ, Եսի վնաս չէ, դրաց եմ կոտեզի, ասի է լավագան, իտ հրնեց։ Սուգը կիտեմ։ Ասի է լավագան, իտ հրնեց։ Սուգը կիտեմ պրգումամ։ Վեց։ Նա է, այն ադեն չես իշեր, ինքը ռադիո ագա խոսած ադեն էլ քույրը, ուսավ քույրը իսկի ծանոտացն Նայր, մեկ պան ասեմ, իմ անունս թալին չէ, որ ներսեր երտամ, պաններ երտամ, տետետետել չէ տնեմ, ես որ գխոսին, որ հեջ մեկեն վախոնի Ես հայրեն 99-ը պանիքն է հերացանը ձերկը, վերջացավ ադե։